Déjame ver quién es not. Pet cover. Yes, the small woman at Arbor John Rash. But we are horse down, not really. Okay. What is her more for me? Chevron Surat on Novjan, some girlies, but Chem Drama, the room. Ես Գայանե Խարատյանն եմ, Լոռու մարզի Տեսեղ գյուղից, Քով շրջանավարտ։ 2014 թվականին Հայաստանի Մանուկներ հիմնադրամը եկավ մեր գյուղ ու իր առաջին ծրագրերը սկսեց իրականացնել։ Ես այդ ժամանակ 14 տարեկան էի ու իմ առաջին խմբակը բանավեճի ակումբն էր, որին ես մասնակցում էի։ Հետո արդեն սկսեցի ավելի ակտիվանալ, մասնակցում էի աֆլատուն խմբակին, հետո աշակերտական խորհրդի անդամ դարձա ու սկսեցինք ակտիվ գործունեություն ծավալել մեր համայնքում։ 2018 թվականի կարծեմ մայիսի 27-ին Քով Սմարթ կենտրոնի բացումն էր ու բացման օրը ես կամավոր էի այդտեղ ու այդ օրվանից ի վեր սկսվեց իմ ակտիվ գործունեությունը Քով Սմարթում։ Սովորում եմ Վանաձորի պետական համալսարանի կառավարում բաժնում, ապագա IT product manager-ը։ Մի քանի տարի առաջ Քովի մասնագիտական կողնորոշում դասընթացի շրջանակներում մենք տարբեր այցեր էինք ունենում եւ այդ ընթացքում ես հասկացա, որ IT ոլորտը ինձ ամենաշատն է հետաքրքրում ու շատ հարազատ է։ Լավ մենեջերը պետք է լինի նաեւ լավ առաջնորդ եւ կարողանա համագործակցել տարբեր բնավորության եւ ոլորտների մարդկանց հետ։ Դպրոցում սովորելու տարիներին ես համայնքային երիտասարդական նախաձեռնությունների ակումբի մասնակից էի, որի շրջանակում մենք մեր գյուղի երիտասարդներով տարբեր երիտասարդական ու համայնքային ծրագրեր էինք իրականացնում։ Օրինակ, բարեկարգում էինք գյուղի այգին, աղբահանություններ էինք իրականացնում եւ այլն։ Նախկինում ես էի միանում այլ երիտասարդների նախագծերին եւ իրականացնում դրանք, իսկ այսօր արդեն տարբեր երիտասարդներ օգնում են ինձ իրականացնել իմ գաղափարները։ Առաջին նախագիծը, որն իրականացրել եմ ես իմ ընկերների հետ ու որը հենց մեր գաղափարի հիման վրա էր իրականացվել, դա բացօթյա կինոթատրոնի ծրագիրն էր, որի նպատակն էր ապահովել տեսեղ համայնքի երիտասարդների ակտիվ ժամանցը։ Ամառվա սեզոնին մենք երեկոյան ժամերին հիմնականում դիտում էինք տարբեր մուլտֆիլմեր ու ֆիլմեր, արդեն կախված էր երիտասարդների տարիքից, ու ֆիլմի վերջում քննարկում էինք դա։ 2019 թվականին Քուաֆը դրամաշնորհների մրցույթ էր հայտարարել եւ ես այդ ժամանակ իմ մտքում մի գաղափար ունեի, միշտ երազել եմ հյուրանոցային բիզնես սկսել ու մրցույթին մասնակցելու համար մի այսպիսի գաղափար առաջացավ՝ ստեղծել փայտից փոքր տնակ, որը ժամանակավոր ապաստան կլինի տեսախ եկող զբոսաշրջիկների համար։ Մենք ամեն որոշել ենք տեղադրել ծովեր կոչվող լճի շրջակայքում, որի հանդեպ հետաքրքրությունը զբոսաշրջիկների կողմից շատ մեծ է։ Օքատի գաղափարը 2019 թվականի մրցույթին հաղթող ճանաչվեց ու ես ֆինանսավորում ստացա։ Հետագայում մենք արդեն մեծ հիրով իրականացնում ենք այդ աշխատանքները եւ այս գաղափարը իմ փիչանելու առաջին փորձն էր։ Ես շատ եմ սիրում ֆիլմեր դիտել ու Քով Սմարթ կենտրոնում կինոգետ ակումբի շրջանակներում մենք ուսումնասիրում էինք ֆիլմերը, դրա ժանրերն ու տեսակները, նաև սովորում էինք մոնտաժի հմտություններ եւ հիմա ակտիվ զբաղվում եմ կամավորությամբ ու ֆիլմերի մասին իմ գիտելիքները, մոնտաժի հմտությունները ինձ շատ են օգնում հասարակական աշխատանք կատարելու ընթացքում։ Իրականացնում եմ տարբեր տեսանյութերի ու ոդքասթների մոնտաժի աշխատանքներ ու այդ աշխատանքը մենեջմենթից հետո այն գործն է, որ ինձ շատ է դուր գալիս։ Քով Սմարթ կենտրոնում ես ի սկզբանե մասնակցում էի նաև երաժշտություն խմբակին։ Եվ մենք ծրագրի մասնակիցներով, ովքեր հիմնականում տեսեղի երիտասարդներն էին ու մենք շատ վաղուց ծանոթ էինք, մտանք այդ սենյակ ու իներցիայով երևի յուրաքանչյուրս մի գործիքի մոտեցանք։ Ես ընտրել էի էլեկտրո գիտարը ու մենք ընկերներով մի քանի ամիս
գործիքներ սովորելուց հետո որոշեցինք ինչ-որ բենդ ստեղծել, ունենալ մեր բենդը։ Հետագայում ծրագրի ընթացքում, երբ որ մենք դեռ սովորելու փուլում էինք, մեզ հնարավորություն ընձեռնվեց նվակել մի քանի հայկական ռոք խմբերի եւ ոչ միայն հայկական խմբերի հետ։ Օրինակ, մեր առաջին ելույթը Ֆանաձորյան լավելի խմբի հետ էր, հետագայում արդեն հնարավորություն ունեցանք բրիտանական Սալամանկա խմբի հետ փորձել։ Մեր բենդը կոչվեց Ափսոս, Ափսոսի անունը շատ պատահաբար որոշվեց։ Մենք էլի երաժշտության դասից հետո բոլոր ընկերներով նստած էինք մյուզիքի սենյակում, Խուլինյան անին մեր ընկերներից, ով էլի գիթառահար էր, ասաց՝ «Եկեք Ափսոս դնենք»։ Ես շատ եմ սիրում իմ գյուղը ու իմ նպատակների մեծ մասը դսեղի հետ են կապված։ Դսեղը յուրահատուկ տուրիստական կենտրոն կարող է դառնալ, սակայն ենթակառուցվածքները այստեղ լավ չեն զարգացած։ Օրինակ, պատմամշակութային կոթողներ տանող ճանապարհները կարող են կառուցապատվել, ջրի մեծ խնդիր կա դսեղում, ու երիտասարդների ակտիվ ժամանցը ապահովելը շատ կարևոր գործ է։ Իրականում, եթե ես հնարավորություն ունենայի, առաջին հերթին կփոխեի մարդկանց անտարբերությունը, որովհետև մենք յուրաքանչյուրս պետք է ավելի ուշադիր ու հոգատար լինենք նախ միմյանց նկատմամբ, հետո մեր հայրենիքի հանդեպ։ Եվ եթե կարողանայինք այնպես անել, որ մարդկանց անտարբերությունը պակասեր կամ առհասարակ վերանար, մենք կունենայինք ավելի լավ Հայաստան ու ավելի լավ աշխարհ։